բոլորիդ, ինչպես կարող եք ենթադրել իմ թաց մազերից, ես հենց նոր դուրս եմ եկել լոգասենյակից, ռիսկի եմ դիմել ուղակի եմ, որ շատ մեծ ռիսկի, որովհետև Դավիթ հարթանալուց հետո վաբշե չի սիրում պարկել, բայց ես իրան պարկացրել էի ու մտել լոգանք ընդունելու, իհարկե կալյասկայով ու կալյասկան այդպես լոգասենյակի դրան առաջ էի դրել, թարս տրեցի, լավ եկեք ուղենք, չնայած թարս ու շիտակ չունի ոնց հասկացել եմ, նայած ինչ նպատակով ես դնում, ըստ դրա կարող ես փոխել, հա ձևը, բայց ես տենց եմ միշտ դնում, ավելի ոնց որ իմ համար ճիշտ է սենց, մի խոսքով հիմա ասեցի մի հատ արագ սառը պատշեր դնեմ, որ ասես մի հատ թարմանամ, մարդիկ առավոտյան սառը սուրճ են խմում, կամ տաք սուրճ են խմում, որ թարմանան, ես սառը պատշեր եմ դնում, որ թարմանամ, իսկ մնացած դեմքիս հատվածներին կգցեմ L'Oreal-ի խոնավեցնող կրեմը, որը մնացել է մոտավորապես 30%-ից էլ քիչ կարծում եմ, առաջ մի հատ պիրիուդ էր եկել, որն իմ համար շատ տարբեր բաներ էր առնում, կրեմներ, ինչ սիրուն ուպակովկայով տեսնում էր, վերցնում էր իմ համար, ես էլ իմ հերթին էի առնում, ու այնպես էր ստացվել, կարծես ես արժեզրկած ըննեի ինձ համար, բոլոր բաները, ասենք ամեն ինչը կիսատ էի թողում տուփով, կեսից հոգնում էի, չէի օգտագործում, բայց հիմա ես դա հաղթահարել եմ, հիմա ես նախ ավել բան չեմ գնում, այսինքն առնում եմ մենակ այն, ինչից այդ պահին չունեմ, կամ ինչի կարիք կա, կամ ինչը շատ հավանել եմ, բայց շոպադրյատ չեմ առնում, ու դրա արդյունքում արդեն ամեն ինչը մինչև վերջ օգտագործում եմ, ու դա ինձ շատ է դուր գալիս, ես չեմ սիրում այդպես կիսատ, ու հիմա շատ գոհ եմ ինձանից, որ այդպես եմ անում, ահա, ոնց որ հաճիկ ստանամ, երբ որ ամանը վերջանում է, այսպես դատարկ դեն են նետում, դա իմ համար ինչ-որ էսթետիկ հաճույք է, չգիտեմ, կհասկանաք ինչ նկատի ունեմ, թե չէ, բայց հա, հիմա ես փորձեմ մի հատ հրաշքով նախաճաշեմ, շատ ուրախալի իհարկե կնի, գցել եմ այս ականջողերս, որոնք շատ եմ սիրում, եթե չեմ սխալվում, սա խորենն է այս նվիրել նոր տարուն, ու նախանցած, եթե չեմ սխալվում, կամ էլի ինչ-որ մի առիթին, բայց որ խորենն է նվիրել, դա հիշում եմ, մի խոսքով, սա տարամ և փորձեմ մի բան ուտել, եթե կստացվի, եթե չստացվի մենակ բանան կուտեմ առայժմ, իսկ ձեզ մաղթում եմ, բարի դիտում, կոյիկտո քնեց արթնացա, 25 րոպե, շատ երկար էր, եմ հուսալ գործես հասցրեցի անեմ, մի բան են մի 2 ժամ պաղկեցի հանգստած, նոր բան ասում է, ինձ սենց անում, մի խոսքով, չքնեց ես պուպսիկը, Այ ման գյուղից այս հետ եմ պայմանավորվել, էնորն էի դեռ պայմանավորվել, բայց որ դավոն հիվանդացավ, հետաձգեցի, այսօր պայմանավորվեցի, որովհետև արդեն կողքերից կոտրվում է, պետք է գնալ կարեկցիա անել այդ ամեն ինչով, հուսամ, որ այսօր կստացվի իմ գնալը, Արտաշեսից հետ եմ զբաղված, փորձում եմ իրան խնամել, առավոտը ջերմություն չուներ, հետո հիմա էլի ունի, բայց դեռ տեղ չեմ տվել, ուզում եմ գոնե, եթե 8 անցնի այդ ժամանակ էլի պարբերաբար չափում եմ, փորձում եմ շատ հեղուկներ տամ, ինչը շատ կարևոր է, այդպես էլի փորձում ենք ապաքինենք, խորենը դեռ քնած է, որովհետև լուսադեմ է քնել, չգիտեմ, չի ստացվում իր մոտ շուտ պարկել, եղանակը տրամադրող է, շատ կուզեի դուրս գայինք մանգով, ժողովուրդ ջան, ես ժուկով ժամանակով կարողացա դուրս գալ դեպի Մատնահարդարի կենտրոն, եթե կարելի այդպես ասել, հիշում եք անցած անգամ վերևն էին գնացել, այս անգամ տեղափոխվել եմ մեր տանը շատ ավելի մոտ, ասեց որ ֆինկայի մոտ է, ու կփորձեմ գտնել, այսօր ես հագել եմ յուբկա, այդպիսի բան շատ հազվագյուտ է լինում, խոսքը մինի յուբկայի մասին է, մի քիչ ինձ նիպրիվիչն է, բայց որոշեցի այսօր էլ այս լուքով լինեմ էլի, ոբշե մնում է գնամ
ու գտնեմ Ֆուկայի կողքը։ Այս թվում է նայա, գիտեք։ Հեսա գնանք տեսնեմ սև ապակիներով սպասում իշտ նես կվազնյակը իմ սիրելի եղունքներ վերջապես կփոխվեք, շատ երկար տևեց իրանց փոխելը։ Ինձ թվում է այստեղ է, գիտեք։ Եկեք հələ մտնեմ ու հասկանամ, ստեղ է թե չէ։ Պետքա որ ես հիմա ես հասկանամ։ Այն մեկը լավացավ հիմա Արտաշեսի մոտ է սկսել։ Վիրուսը, հա, բժշկու հետ խոսացի, ասաց։ Հա։ Տղես են մի քիչ տան եղավ։ Հա։ Բայց լավ այդ յամոտ շատ բան չեղավ, ոնց որ ես էլ ինքն ավելի դեր։ Ես եղանակով դուրս է կալնատ նայք ծառերի, ուժս, մանիկյուրս, տեսեք ինձ սիրունիկ է ստացվել, գնամ տուն ավելի մանրա կրկիտ ցույց կտամ, ոյ, շատ լավ էր, Աննայիս հետ ասինք, խոսացինք, ծիծաղեցինք ու նոր դիզայնը արեցինք, իրական վտանգավոր եղանակ, ինչ ասես կարա ընկնի վերևից, լավ էր, վայ, սիրտս ընկավ տեղը ժողովուրդ, որ ուշացրել է ես անգամ, արդեն տեսքը ընկած էր էլի, Արտաշեսս ասել, մամ, գազարագույ կանես ես անգամ, ես նախապես իհարկե ես ընտրել եմ, բայց մեր ցանկությունները համընկան էլի։ Всё։
Աչքս բան ընկավ։ Եկատուն որոշեցի տաննել ձեզ ցույց տամ այս գեղեցկությունը։ Բայց դե տուն։ Միացեն։ Ինչ շատ է դուր եկել ու հուսամ որ ձեզ էլ։ Instagram-ում հարցում էի արել ու շատերը գուշակել են որ հենց սա եմ ընտրելու, տարբերակներ է էլի առաջարկել։ Հիմա մենք պատրաստվում ենք ընտրել ջանը քաղցրես։ Որը ջերմությունը շափել ես, արտաշեցի որ ստանը չմերը թե չափել։ Չէ, համով է, նորմալ է։ Հա, դել է թվում։ Մի խոսքով, այսպիսի բան է։ Հա, նկարում եմ։ Ընտրեցինք, վերջացրեցինք ժողովուրդ ջան։ Բա։ Տնից դուրս գալուց առաջ մի փոքր կլուբնիկա եկել է ու վերջ։ Եկա սոված զկրտում էի։ Պրիվետ խոր։ Իսկ արտաշես իրա գրեչկան չի ուտում։ Այսօր ինձ սարքեմ խորս, լմտացի էլի։ Հեսա անջան գնամ սիթի, Let's go some soup. ոգեշնչում եմ դեղ ագամ։ Հա, Soup. Դեղում կորոշին, Soup. օքեյ։ դեղում կորոշին, Salty, սարքի։ Mama, soup salty. Հա։ Սուպ կուզես, ես Չէ։ կուզեմ սուպ օրինակ։ Ես կսարք եմ, բայց ասում եմ, որ չի Չես ուտում։ ուտում ախր, բալաս։ Ես կուտեմ սուպ, ան։ Դե օքեյ, կարելի է ինչ-որ սուպ սարքել։ This is accessible soup. Ճիշտ ասեցի, բայց չես ուտում։ Գեղեցիկ է։ Это fashion. Մանիկյուր չիկս։ Not fashion manicure. Շատ եմ սիրում։ Fashion. Das geht. Man kann es auch. Լավ անձրև ա գալու, խորթ հետ ինչ քամի էր։ Քշում տանում էր ինձ։ Mama. Ջանա։ Man tut das auch da golden koalas legumgner. Ինչ եղունքներ եմ արել։ Ну, это для нас верные. Մանիկյուրներ են նկատի ունես։ Հա։ Չէ, բայց որ մանիկյուրի մատնահարդարի մոտ եմ գնում, սարքում եմ մի անգամից, էլ կարիք չի լինում։ Мам, иди тут auch da golden. Հետո կօգտագործեմ։ Մի անհանգստացի։ Արդեն մեզ մոտ երեկոյա, մենք են որ լեղաճակ ենք լինում, այնպիսի կայծակ ամպրոպա, լույսերը մարգայծ են անում, մի հատ ուղղակի սարսափելի վիճակ է։ Ջանա։ Այն որ սես բացնեց ու յուտնի, որ քո տանն ես, մի տեսակ ապահով է։ Լավ շոկ է, ցուրտ չի բաբշե, բայց եղանակը այն որ բարենպաստ չի։ Հենա անձրև թափեց։ Ինչ այնի դա բոլնի։ Գզգզում են ժողովուրդ կերավ կյանքս։ Ինչա պատահել։ Ինչա պատահել։ Այսի ճամպրոպները։ Լավ, թող բալես կատարածին։ Չէ, վախենալու բան չկա։ Ամպրոպի ձայնն է լսե, ասма դուրը թխկացրել են, չէ։ Ես լսել որ ապացանա տելի բանա։ Հա, երևի քեզ թվացել է, որտեղ նման է մի Ջանա։ Ինչա ուզում ես կհարցնեք։ Աղբոր խաղալիքներն է բացահայտել, լռեց։ Անցավ բա թող մեկը գոնե իր մոտ, հա բան չի անի։ Թող 2 րոպե սուս մնա գոնե։ Չի ջղի։ Ոչ չքաշեց ձեռքից, չի ջղի։ Գոնե այսպես թողելի մի քիչ մնա։ Խաղալիքների աշխարհը տունը հիմա լրիվ ավիրված։ Բայց դե նորմալ է, ես չեմ նեղվում դրանից։ Էս ինչ ես ուտում։ Էս ինչ ես ուտում։ Փոփ փոփ փոփ։ Փոփ փոփ փոփ։ Թող։ Յախ։ Չեն տալիս է։ Դավո։ Մամ թող խաղա։ Չի խաղում է, բա լուտում է թուղթը։ Թող ուտի։ Թող է, հա։ Մոտ կախալ։ Մեղկը ընտանեկան երեկո է ժողովուրդ ջան, դրսի տրամադրությանը համահունչ։ Ոնց որ եղանակն է, տենց էլ տրամադրությունը։ Բայց ես ասեմ, ես շատ եմ սիրում նման եղանակներ ու երբ որ ես այս եղանակներին տանն եմ լինում, մի տեսակ ինքան ույուտ ու տաքություն կա տանը, ոչ դաժե չեմ կարող նկարագրել։ Այնպես որ շատ հավես է ամեն ինչ անցնում, ուղղակի հանգիստ սենց լադի վրա է, էլի։ Այ տղա կերար։ Լավ ես ինչ անեմ։ Խոր, բայց դու ես եղանակի, վայ, ինչ կայց։ Բայց կհանդարփի, որ չոտը ինձ թվում է երկար է գալու։ Մի արա, ուզում ես սիթի գնա խորիկը։ Այ տղա մի կեր, անմիք չէ սա գզգզի, այս թարմա։
Բա Ապրիմ տղան բարգեզգեզում ասե Դավիթն ասում։ ապրի։ Մի հատ էս տղուկի ջերմությունը չափենք, տեսնենք ոնց է։ Հա բալես։ Իսկ թվում է խոր մի քիչ ջերմություն ունի, գիտես, դες մի 7 2-3։ Ուրեմն նստած խաղում է սրանով, դրել եմ դեմը, ջոկում եմ, ձեռքերը չի գցում որ խաղացնում եմ, արդես ինչ բան է, մեկ է որ չտեսնեմ, ես դրել է բերանը ու լմլմացրել է։ Լսի դու լրիվ ես արդեն կատաղել։ Հայ չարաջջի։ Մամնա Ես ու Արտաշեսս փախել եկել ենք լոգասենյակ։ Հիմա կասեք ինչի։ Դավիթին պիտի քնացներ խորենը, որովհետև ես անելիքներ ունեմ։ Այս Դավիթը, եթե իմ շունչը, իմ շարժումը, իմ հոտը տարածքում զգա, չի մնա խորենի մոտ, երբեք, դամար կտստզա, դամար մենք փախանք եկանք լոգասենյակ, որպեսզի այստեղ ձեզ հետ միասին զրուցենք եւ որպեսզի մի երկու կիսատ-պրատ գործեր անեմ, որովհետեւ անելիքներ ունեմ էլի։ Յանը, ու Արտաշեսի հետ պլանավորում ենք, թե հաջորդը ուր ենք ուզում գնալ։ Ես ուզում եմ, որ ամառը Արտաշեսի համար անցնի հնարավորինս գունավոր, բար։ գնա մանկական երկաթուղի։ Ինքը ուզում է հիմա գնա մանկական երկաթուղի, так что երևի թե հունիսի 1-ին մենք կգնանք մանկական երկաթուղի։ Իհարկե հունիսի 1-ը շատ հագեցած խիտ պիկ օր է, ու ես մտածում եմ արդյոք արժի հունիսի 1-ին գնալ։ Մի տարբերակ ունեմ, որ ամսի կամ 2-ին գնանք, կամ մի օր շուտ գնանք, որ ամեն ինչ հանգիստ լինի, էլի մեզ համար ժամանակ անցկացնենք, իսկ հունիսի 1-ին ուղղակի մեր այգի կգնանք, էլի այդտեղ էլի ինչ-որ բաներ կատարվում են։ А потом детскую площадку. Հա։ Տենց հələ մտածում եմ, տեսնեմ խորենը ինչ կասի, ոչ ճիշտ ասեմ, եթե ինձ մնար հունիսի 1-ին կգնայի, բայց այ խորենը չի սիրում մարդաշատ վայրեր, հա, որ ասենք մայիսի տոները լինեն, թե ուրիշ մի տոն լինի, ինքը չի սիրում տոներին դուրս գալ, որովհետև այդպես հրմշտոց քաշքշոտ նեն չի, որ ինձ դա շատ հաճելի է, բայց այդ տոնի բերկրանքը մի տեսակ պարզավոր այդ օրը ավելի շատ երեխան կզգա, քան թե չգիտեմ Երևի թե կգնանք այդտեղ, մի անգամ է կգնանք Լունա պարկ, չեմ կարող կրկին, որ մաման չի կարող այդ ծանրես, մամայի կարելին չի կարելի ծանրություն, մի խոսքով, հելը կմտածենք, պապայի հետ կքննարկենք մի քանի տարբերակներ, ոնց կարելի է նշել հունիսի 1-ը, կամաց, հունիսի 1-ից առաջ էլի կարանք գնանք մի անգամ է Լունա պարկ, քրոջս աղջկա ծնունդն է գալիս, միգուցե այդ օրը համ գնանք Լունա պարկ, համ Արտաշես ինչ-որ ժամանակ անցկացնի, տաթևներ կարող է ուզի որ էլ ինչ-որ տես դուրս կա։ Я помню, что там была закрыта. Զուքանի այդ բանն է ցույց տալիս, այդ ջուր քաշելունը, ուրեմն փոքր էր դեռ, ու այդ ջուր քաշելունը երկու կնոպկա ուներ, մեկը մի բաչոկի մի մասի համար, մեկը մյուս։ Սկզբում մեկը գցեց զուքանի ծակը ու ջուրը հետևից քաշեց, գնաց։ Չանցած երկար ժամանակ գցեց նաև երկրորդը ու էլի ջուրը քաշեց, գնաց։ Հիմա որ ցույց տամ ինչով են քաշում մեր զուքանի ջուրը, տադամ։ Այս բազմաֆունկցիոնալ կրючոկը կօգնի ձեզ ամեն իրավիճակում։ Սրանով ենք քաշում, սեղմում ենք, որովհետև խորենը գնաց որ առնի այդ հարմարանք, ասեցին, որ ինքը զավացկո է։ Էй, մի քաշի ջուրը անտեղի։ Ասեցին, որ ինքը չկա իր բանից, հա, չեն կարող գտնել։ Դա որ այսպես հələ որ մնացել ենք դրա հույսին։ Ջանա, այստեղ մի երկու ձեռքով լվացք կա, Դիանա։ Он поделась куда Սմել, ասմա ուրա գնացել։ Կանալիզացիայով գնացել, ես իմ ուրա հասել։ Մի խոսքով դավլիկի մի երկու կեղտոտ շորեր կա դրանք լվամ, երեք լվացանը մաքրեցի, բայց զուքանը չհասցրեցի զուքարանը մաքրեմ, ու մի օր էլ անպայման պիտի հատկացնեմ այս հարկանիներին, որովհետև իրանք շատ փոշոտվում են, թե ինչ ասեմ, մի խոսքով ինչով վրան լաքաներ կան, էլի պետքա մաքրել այդ ամենը եւ տաքովից։ Ну ты խազապվեց սրբիչներ։ Այս պետք է տեղադրենք։ Հա, պիտի չորանա նոր բան է սրբիչը։ Մի խոսքով, այդ սրբիչը բայց պետքա չի տեղադրնել, այդ սրբիչը լվալու է։ Ուղղակի պիտի չորանա նոր գցեմ, որ հոտ չկապնի։
Լավ Ժորժան, ես եկեք անցնեմ իմ գործին, դժվար թե ցույց տամ ոնց եմ զուգարանը մաքրում, այդքան էլ դες հետաքրքիր չի լինի։ Այսօրվա վլոգը ինչ որ sense խառը ստացվեց, որ անկեղծ ասեմ, չեմ էլ հիշում ինչ եմ նկարել, չեմ հիշում ինչպիսին է վլոգը ստացվել, որովհետև օրը շատ խառն էր, այն որ sense լիքը մանր-մունր բաներ կային անելու, իտոգում այնպես ստացվեց, որ ոչինչ չեմ արել։ Բայց ամենակարևորը եղունգներս էր, որ արեցի արանքից հանեցի, որովհետև դեռ օրեր առաջ էի ուզում անել, բայց չստացվեց, խափանվեց։ Մաննաս ուզում եմ լինեմ կադրում։ Ինչ։ Լինեմ կադրում։ Կադրում ես ուզում ես, կլինես կադրում, բայց հաջորդ վլոգում, որովհետև մամային հարմար չի մայչացնի։ Այսքան ժողովուրդ ջան, այսօրվա վլոգն էլ էսպիսին եղավ, միշտ իրազեն եմ, որ այսպես մազերս էս արանքներից տեսնեմ, հա միջև մեջքս։ Բանա ցավացնում ես, իսուր տոշեսը մեկ-մեկ նոր բանա ձեռք բերել։ Դավուլիկի բուտիկները կճմթել, նու չկճմթել, սեղմել, գալ խփել, ինչոց բաներ, ինչի հետ է դա կապված այդ բուտիկները։ Մոմիկ եմ դրել։ Ու հուսանք որ կիթացնենք, առավոտից չուներ ջերմություն, նու առավոտը ուներ, հետո կեսօրից մինչև երեկո չուներ, հիմա բարձացել էր 8:02, որոշեցի, որ մոմիկ պետք է դնեմ։ Լինեմ կադրում։ Ուզում ես լինես կադրում։ Հեսա վերջում կպահեմ։ Մեռել եմ ասելով, ցենց մի արա, այս տակի ծնոտը բերում է առաջ, պրիկուսը խախտում է։ Տղես, դու այնքան սիրուն ատամնաշար ունեիր, այն որ մամային բաբշե չլսեցիր, հիմա ծռեր ես այնքան ես բերի առաջ։ Ինչի համար ախր։ Չգիտեմ։ Մարդիկ բրեկետ են գցում, որ ծուր պրիկուսը ուղեն, ինքը իր ուղիղը բռնում ծռում է։ Why? Tell me why. Ես սիրում եմ բրեկետին։ Հա, բրեկետ ես ուզում դնել։ Մամ, կալալիլա լես մենա բրեկետին։ Մազերս որ խուճուճա մի տեսակ ոնց որ Մամա, ներվես։ այս չի ոչ ջեմանի բրեկետի։ Բրեկետները երկաթից։ Մամ, Ամ սիրուն ահա մի տեսակ։ А как присоединет брекеты? Բժիշկն է այդ անում հատուկ մեթոդով։ А как? А колелев? Չէ, բալես։ Լավ, արի մենք մեր անձնական գալաջիները հետո անենք, դες այստեղ բան ենք արել, պլեն ենք վերցրել ու մենք էլ գնանք մեր գործին։ В общем, Հա, իմիջայլոց, մոռացած եմ, ժողովուրդ ջան, հաղթողներ ջան, արձագանքեք։ Երեք տեսամ, որ ձենձուն չկա, որոշեցի ես գնամ մրցույթի վիդեո ու կոմենտներում գտնեմ, բայց այնտեղ ախր 1300-ից ավել կոմենտ կա, խղճացեք ինձ, արձագանքեք, խնդրում եմ, ովքեր չեն նայել դեռ վիդեոն, նախորդ վլոգում մրցույթը ամփոփել եմ։ Մտեք տեսեք, եթե հաղթողների մեջ եք մտնում, գրեք ինձ այդ կոմենտներում, որ ես իմանամ ու ձեզ ուղարկեմ այդ գումարը։ Ոնց կլինի։ Թե չէ կբռնեմ ես կծախսեմ, հետո ինչ չմեղադրեք, հա։ Ցույց կտամ։ Քեզ ցույց տամ, օքեյ, հեսա ցույց կտամ։ Պակա բոլորի։